օրինակ առաջիցները, որը որի կրկիր արելու է, դա հորիզոնական թռիչքի ընթացքում է կարողանում ինքը։ Այսպես մանրակրկիտ բացատրությամբ հակառակորդի օթանավերի խոցման ձևերի եւ կարեւոր այլ ներբությունների ուսումնասիրությամբ են ընթանում բանակի ապագա օթաչուների դասերն Արմենա Խամփերյանցի անվան ռազմական ավիացիոն համալսարանում։ Առաջին կուրսում ուսանող պատանիները դեռ նոր-նոր են ծանոթանում ավիացիոն աշխարհին, բայց բոլորն էլ քաջ գիտակցում են ընտրած մասնակցության կարեւորությունն ու այդ գործում իրենց առաքելությունը։ Մասնագիտական առարկաներ արդեն առաջին սեմեստրից սկսել ենք անցնել եւ փորձում հնարավորինս լավ սովորել, որովհետեւ մեր լավ սովորելով ու մեր կարգապահությամբ մենակ կարող ենք մեր հայրենիքը պաշտպանել, ամուր դարձնել եւ անել հնարավորինս լավը։ Օթաչուի մասնագիտությունն ընտրելիս Վարշավան առաջ է շարժվել հոր հետքերով։ Հայրը երկար տարիներ աշխատել է քաղավիացիայում։ Ինքը սիրելի մասնագիտությունը համատեղել է զինվորականության հետ, ասում է թռիչքային պրակտիկա դեռ չունի, բայց վստահ է իր ուժերին։ Բարձրացել եմ, վերևից տեսել եմ ինչ գեղեցկություն է դա ու սիրարվել եմ, ասենց ասած, ավելացուն աշխարհին։ Մեր ազգին փորձառու մասնագետներ են պետք, որպեսզի հետագայում կարողանանք մեր հայրենիքը ամուր պահենք ու պաշտպանենք։ Ավիացիոն ֆակուլտետի բոլոր ուսանողներն են մեծ պատասխանատվությամբ վերաբերվում ուսմանը։ Անօթաչու թռչող սարքերի մասնագիտությունն ընտրած կուրսանտ Հասրետյանը նույնպես ջանք չի խնայում ուժերի առավելագույն լարումով հարստացնելու իր գիտելիքների պաշարը։ Անօթաչու թռչող սարքերի շահագործում ինչ եմ ընտրել, որովհետև ինքը զարգացող մասնագիտություն է հենց համարվում ու երկինքը ավելի ցենց կանչող է էլի դառնում։ Ճիշտ է, մենք ղեկավարում ենք իրան գետնից, բայց այդ ամեն ինչը զգալ ու պատկերացնել այնքան հետաքրքիր ու հավես է ստացվում, որ ասած մի հատ աշխարհ է էլի քո համար ձևավորվում։ Անհամբեր սպասում եմ, երբ է ուսումնական պրակտիկան է սկսվելու, որ արդեն ես իմ ձեռքով կարողանամ կառավարել այդ թռչող սարքին։ Սաթենիկը երկրորդ կուրսում է ուսանում, հայրը նույնպես զինվորական է, քաջ գիտակցում է, կյանքի հեշտուղի չի ընտրել, բայց մեծ նվիրումով ու պատասխանատվությամբ է վերաբերվում մասնագիտությանը։ Վստահ է, այսօր հայրենիքն ունի յուրաքանչյուրիս կարիքը։ Պատերազմական իրավիճակին հետևելով 20 թվի պատերազմն էլ վառ օրինակ է, ինչու՞ չէ վերջերս կատարվող դեպքերն էլ, հասկանում ենք, որ պետք չէ մենակ ավտոմատիկ ռեֆ չէ, ինչպես 90-ականներին, պետք է դարի ժամանակների հետ զարգանանք ու այդ ամենի հետ մեկտեղ ինչքան շատ մեր տեխնիկան են ու ինչքան գիտակից ու խելացի սպաներ ունենանք, թեկուզ հենց ին բնագավառում, այդ նշանակում է, որ մենք ունենանք պաշտպանված հայրենիք, պաշտպանված սահմաններով։ Ավելի բարձր կուրսի ուսանողներն արդեն հասցրել են ծանոթանալ օթաչուի մասնագիտությանը նաև գործնականում։ Երրորդ կուրսում ուսանող Ալեքսանդր Սահակյանը ուղղաթիռի ապագա օթաչու է։ Նրա խոսքով առաջին թռիչքը չափազանց բարդ ու պարտավորեցնող էր։ Առաջի տպավորությունը շատ լավ էր, շատ երկար են սպասել ինքնուրույն թռիչքին։ Ինքնուրույն թռիչքը կատարելուց հետո զգացի, որ արդեն նորմալ ստացվում է մոտս ու նոր արդեն ոնց որ ավելի շատացավ ցանկություն սովորելու հետագա շարունակելու ռեակտիվ ինքնաթիռների վրա։ Մեծ առույցն է, փորձում ենք երկրին ինչ-որ մի օգուտ տալ, թե օթաչուն է, թե տեխնիկները, թե բոլորը, որ սովորում է, ինչ-որ մի ներդրում ցանկանում է դնի։ Ավիացիոն համալսարանում այս պահին կարևոր շրջափուլ է։ Նախքան քննությունները հանձնելը, դասախոսական կազմը ստուգում է կուրսանտական անձնակազմի գիտելիքներն ու մասնագիտական որակները։ Կրթության պատասխանատուները վստահեցնում են, բոլոր բացթողումներն ու թերացումները շտկվում են տեղում եւ անմիջապես։ Ներկապային ռազմական ավիացիոն համալսարանում ընդանում են միջանկյալ ստուգումներ։ Դա կարևոր փուլ է մեր կուրսանտական կազմի համար, որովհետեւ մենք միջանկյալ ստուգում ենք նրանց գիտելիքները, կարողությունները, հմտությունները տարբեր առարկաներից։ Ինչպես նաև օթաչական խմբերում այս պահին շատ կարևոր ավարտական փուլ է եւ նրանք քննություններ են հանձնում, որպեսզի հետագայում գնան թռիչքային պրակտիկայի։ Իրանք միտված են սովորելու եւ մնացած օժանդակ կազմն են մեր դասախոսական կազմն էլ նպաստում են, որպեսզի նրանք ավելի բարձր տրամադրությամբ սովորեն եւ հաջողությամբ կատարեն իրենց խնդիրները։ Ակադեմիական պաշտպանության ֆակուլտետում նույնպես կուրսանտները մեծ ոգևորությամբ են կատարում իրենց ուսումնական խնդիրը։ Կուրսանտ Թադևոսյանը Իգլա Զենքի վարժասարքի վրա վարպետորեն խոցում է թիրախները։ Նա պատանի երկրապահ է եղել եւ այդտեղից էլ սկսվել է զինվորական ուղին։
հետաքրքրությունը առաջացավ ավելի շատ հոբի բնագավառի հետ կապված, բայց ոչ հայտնաբերման, ես ընտրել եմ նշանագետերի խոցող տարբերակը, սովորել եմ այդ տեխնիկան, սիրում եմ շատ, քանի որ մարդի դաշտում մեր տեխնիկան մեր ընկերը կարծես լինի, որովհետև տեխնիկայի արդյունավետ լինելու գործում մեր գործը ավելի շատ առաջ կգնա։ Նարեկը 4 ամսից կհանձնի պետական քննություններն ու որպես հակաօդային պաշտպան սպայական ուսադիրներով կտեղափոխվի զորքեր։ Արդեն զգում եմ որպես սպա, քանի որ յուրաքանչյուր այստեղ ավարտած մարդ պետք է գիտակցի, որ ինքը պետք է լինի ուժեղ եւ բանիված սպա, քանի որ ներգայիս դրությամբ հայրենիքին ավելի շատ պետք են գիտագիտ, իշ մասնագիտությունը տիրապետող, ինչպես նաեւ զորքերին լավ կառավարող սպա։ Հակաթային պաշտպանության ուսանողները բոլորն էլ գիտակցում են վերջին սերնդի մարտական գործողություններում իրենց մասնակցության կարևորությունը։ Միրանը ծնունդով Արցախից է, հայրը բոլոր պատերազմների մասնակից է, ասում է, հիմա հայրենիքը պաշտպանելու իր հերթն է։ Հայրս պաշտպանության բանակում ինժեներական զորքերի մեջ առայում որպես սակավոր մոտ 30 տարվա ստաժունի զինվորական ծառայություն։ Ես որպես հորս գործին հետևող եկել եմ, որպեսզի շարունակեմ, արդեն որպես բարձրագույն սպայական կազմ ու նպատակներս այնպես կարելի ասել, այնպես նպատակներ ունեմ, որ իմ կյանքը պատկերացնում եմ զինված ուժերում։ 21-ամյա երիտասարդը բանակում հասցրել է մի շարք հաջողություններ գրանցել, մասնակցել է համաբանակային խաղերին, հաջողությունների հասել։ Հիմա Միրանի երազանքն է անձնական ներդրումն ունենալ զինված ուժերում հակաօդային պաշտպանության հզորացման գործում։ Մեզ համար բոլորս էլ տեղ ունենք գաղափար համախմբել հայրենիքի պաշտպանության գործում ու մեր գիտելիքները փորձենք դրսևորենք այն բնագավառում, որը կօգնի մեր հայրենիքի զարգացմանը, անվտանգ ուժեղ հայրենիք ու բանակ ունենալու գործում։ Կուրսանտական անձնակազմը մեծ հետաքրքրասիրություն է ցուցաբերում նամանավանդ ներկայիս արդիական պայմաններում ստեղծված իրավիճակներում հակաօդային պաշտպանության մեծ դերին, բոլորը շատ մեծ հետաքրքրասիրությամբ ու եռանդով են ուզում առաջ գնալ։ Հենց այդ եռանդով ավիացիոն համալսարանի կուրսանտները կշարունակեն ուսումը ևս մի քանի ամիս, իսկ ավարտական կուրսի ուսանողները պետական քննությունները բարեհաջող հանձնելուց հետո ամռանը կուղևորվեն զորքեր, իրենց խոստմանը հավատարին ծառայելու բանակին, հայրենիքին ու նրա օթային սամանների պաշտպանությանը։ Լաուրա Մամյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ